Նախորդին ողբերգական ավտովթարը տեղ ունեցել Երևանում։ Դավիթ Անհախտ փողոցում Լամբադա կամրջի վրա բախվել են 27-ամյա Արտյոմ Ավաքյանի Մերսեդեսն ու ՎԱԶ 2107-ը։ Վերջինի ուղևորը երիտասարդ աղջիկը տեղում մահացել է։ Մահացածի դին ավտոմեքենայից դուրս է բերվել հատուկ տեխնիկայով։ Երկու հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել։ Նրանց տեղում բուժօգնություն են ցուցաբերել շտապօգնության բրիգադները։ 16-ամյա Նարեկ Ավչյանը տեղափոխվել է հիվանդանոց։ Կրկին նախորեին Եղվարդի խճուղում բախվել են Մերսեդեսն ու TV31 երթուղին սպասարկող գազելը։ Վերջինը գլխի վայր շրջվել է, իսկ անվահեցանը ամբողջությամբ պոկվել։ Նախնական տեղեկություններով 6 հոգի տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Վիրավորներին ավտոմեքենայից դուրս են բերել քաղաքացիներն ու փրկարարները։ Իսկ Կոտայքի մարզում 56-ամյա Տիգրան Պետրոսյանը Audi-ով Frontic Թևոսյան փողոցի TV38 տան դիմաց բրայերթի ենթարկել նշված տան բնակիչ 87-ամյա Արտավազ Ղարիբյանին։ Բարթը փախուստի չի դիմել և տուժածին տեղափոխել է Աբովյանի բժշկական կենտրոն, սակայն հիվանդանոցի ճանապարհին Ղարիբյանը մահացել է, հարուցվել է քրեական գործ։ Աննա Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։